Ինչ էիք ուզում անեիք, որ ինչ էիք ուզում անեիք, որ ներս դարձեք։ Ուզել եք Բաղրամյան։ Ինչ ասեցին ձեզ։ Ասում է 300 ոտը գնացեք ներ։ Հար անգամ 300 գնացած ասած ճամփակա։ Ոտը կա, հիմա ոտը վեր չկա, ասում ավտոյի վեր չկա, ներ չկա։ Այսպես խափում է։ Փակել է, որ Նիկոլ Փաշինյանը անցնի։ Հա։ Սա Նիկոլի դեմ է։ Չեմ ուզում, ով ուզում ալի մինակես անասունը չլինի։ Չեմ ուզում դրա։ Ասում է տարեմ բաժին, տար բաժին ապրել եմ ինչ ամասը։ Կարամ եմ դուս գալ։